Պետական մարմինների վերջին հայտարարություններից հետո, թե խոզագրիպի կասկածելի դեպքեր են արձանագրվել մեր երկրում, ժողովուրդը փորձում է ավելի զգույշ և ուշադիր լինել։ Փողոցներում խոզագրիպը դեռևս չի թափառում, բայց վտանգը կարող է լինել ցանկացած քայլափոխի։ Ու մասնագետներն էլ խորհուրդ են տալիս առավելագույնս ուշադիր լինել՝ տանը, դրսում, աշխատանքի վայրում կամ որևէ այլ հաստատությունում գտնվելիս։ Տեղյակ ենք, որ 3 դեպ արձանագրվել է արդեն, ինչ որ հետազոտություններ ուղարկվել են Լոնդոն ստուգելու համար, հաստատելու համար։ Դե հիմնականում գիտենք, որ պետք է անպայման օրը 3-4 անգամ լվացվենք, ձեռքով բարևները փորձենք չացնել, համբյուրներ չի կարելի, մոտավորապես այդքանը գիտենք, կանխարգելումների մասին գիտենք, որ սովորական վիրուսին նման է, ուղղակի առաջին իսկ իմանալու դեպքում պետք է գնանք բժշկի մոտ, որպեսզի ստուգվենք, նորմալ լինի ամեն ինչ։ Հեռուստատեսությամբ իրազեկում կա բարձր մակարդակով, ընդհանրապես 2 օր առաջ ես գրիպ է, հիմա նոր լավացել եմ, բայց միջոցառումները ես ինքս եմ ձեռնարկել, բժշկի չեմ դիմել։ Ալին Հայաստան է եկել Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Իր իսկ առողջության համար նա արդեն տեղյակ է, թե ինչ միջոցառումներ են հարկավոր ձեռք առնել խուսափելու համար համաճարակի սպառնալիքից։ Սիմպտոմների դեն սա, խոսքի օրինակ ուրիշ ֆլոները դարբերն ա, մի քիչ խոսքի գրիպ է, այդ նա որ մարմնը գցավի, գլուխը գցավի, որ ու էսիմ շատ բանա, կարևոր բանա, որ մի անգամ տաքություն գլինի, տաքություն գունենաս մի անգամ, ու եթե 24 ժամը մեծ մարդիկ պրոբլեմ չունենան, ուղղակի պիտի 24 ժամը հանգստանան դան մեջ, բայց երեխաները մի քիչ վտանգավոր է երեխաների համար ու հին մեծ շատ մեծ մարդիկի համար։ Լրատվական ծրագրերին գրոհաց հեռուստացույցի վահանակներն անգամ հանգստյան ժամեր վերջին 2 օրերի ընթացքում դժվարությամբ են գտնում, իրական վտակ խոզագրիպի հետ կապված մեր քաղաքացիները գրեթե չեն տեսնում, բայց կան են անհրաժեշտը խուսափելու տհաճ իրավիճակներից։ Տեղյակ եմ հիվանդությունից ու մի քիչ եմ վախենում, բայց եթե այսպես շարունակվի ու ավելի լուրջ լինի դա, ես էլ հաստատ դիմակով կգամ դասի ու կխուսափեմ շփումից։ Դա էլ հերթական մի բում է։ Ընդհանուր գրիպի տարածվածությունը մեծ է, կա գրիպի ինֆեկցիան կա, բայց կոնկրետ նշեն խոզագրիպի չէ, ընդհանուր ուղղակի ինֆեկցիա է։ Բժշկական համալսարանի առաջին կուրսեցիները դեռ 3 ամիսը սովորում են, բայց իրենք էլ փորձում են իրենց ուսերին վերցնել համաշխարհային բեռի մի փոքրիկ կտոր։ Համալսարանի հետ մեր կազմ կոլեկտիվով ուզում ենք ինչ-որ բան պատրաստենք նյութ դրա համար, հələ որ ոչ մի բան չգիտենք։ Ամեն տարի այս ժամանակ, երբ որ արդեն մտնում ենք դեպի ձմեռ, միշտ էլ էսպես է լինում, վախենալու ոչինչ չկա իմ կարծիքով։ Վերջ ամենօրյա ընկերական գրքվանքներին եւ հայկական սիրիալի սովորություններին բժիշկները հիշեցնում են՝ գրկախառնվելու համբուրվելը վտանգավոր են։ Դիանա Կարապետյան, Հովհանես Քյոսեյան, Երկիրն այսօրի համար։